sonlaşıyor. Bari bir yerkir Cerele zıla Yerkin kötü mağur Kısıklar neren Demen üstüsü Kagnazın haber Ansa sana mur İmaza dönkak Nailem buhar Kayşıda verdi Arkadaşlar, Karlın Matevosyan Վերջապես Հատուցում ակցիան այսօր հյուրընկալեց Շիրակավան գյուղ։ Այդ փաստի համար շատ ուրախ ենք մենք։ Ասեմ, որ արտընկերությունը Գյումրի և Շիրակավանի գյուղապետարանը հանձնեց պարոն Գևորգյանի ղեկավարությամբ։ Մենք այսօր այցելեցինք ձեր տուն, որովհետև ունենք մի փոքր անակնկալ, ձեզ պատրաստած։ Ցույց հավաստագիրը տրվում է ազատամարտի Կարլեն Մատևոսյանին, արցախյան պատերազմի մասնակցելու և հայրենի գյուղն ազատագրելու համար։ Հատուցման շրջանակներում ձեզ տրվում է 7 օրյա ուղեկիր անհրաժար սերցով հանդիստանալու առաջնորդ։ Ես էլ եմ Կորին շնորհակալություն հայտնել արտընկերությանը, կազմակերպողների, մեր գյուղապետի Գևորգ Հարությունյանին, որ չեք մոռացել մեզ, ճիշտ է, նեղ շրջանակներում մեր գյուղապետի, մեր գյուղի սահմաններում չկան հնարավոր է մեզ օգնել, աջակցել, շատ խորին շնորհակալություն, եսի մեծ անակնկալ էր։ Չէի սպասում, բայց խորին ես չգիտեմ, բարև չեմ գտնում արդարդելին հուզմունքս, իմ շնորհակալությունս, խորին շնորհակալություն։ Շատ մեծ աշկալույս էր, ուրախություն, որ ողջ առողջ վերադարձել։ Այդ ժամանակին տես, երկու ջերմ ուներ, հլե երկու մի ամսկանը չկային, ինքսա պապ դերսանես։ Ուշ նման ոչ փախավ, ոչ է բանալ, ուղի ավտոբուսով նստա ու ինչ է բան, մարտակերտ։ Հորս ծառայում է, մի վեց ամսվա ծառայող է, լա սերժանտական կուրսերն է ծառայում, ես հանգանում, որ աշխարհին խաղաղություն ունի, մեր երեխաներին բարի ծառայություն, կապույտ երկինք և երեխաները, մեր երիտասարդները, թող հպարտանան իրենց ծնողներով, որ գնացին, պաշտպանեցին մեր հայրենիքը, և մենսակ անկախ երիգիր, անկախ Հայաստ։ Ես եղել եմ մի ամսական նոր Փարիզ գնացին Ղարաբաղ, շնորհակալ եմ մեր գյուղապետից, ձեր արտընկերությանը, ցանկանում եմ մի սիմվոլան համբերություն, որ կան հասնելու մարմին սիրտես։ Երի Հայաստան, իմն է թորքումյան, ու հայկազյան տան,